Հրթիռակոծություններ, մարդկային ու նյութական կորուստներ. Սեպտեմբերի 30-ը հալեպահայության համար սկսվեց տագնապալի լուրերով։ Ինչպես նախորդող օրերին, այնպես էլ այսօր ահաբեկչական խմբավորումների թիրախում նաև Հայաշատ թաղամասերն էին։ Վաղ առավոտից հրթիռներ էին նետվում Հալեպի Նորգյուղ և Վիլաներ Հայաշատ թաղամասերի վրա։ Օրվա երկրորդ կեսին Վիլաներ թաղամասի Սուրբ Աստվածածին եկեղեցու մոտակայքում գտնվող բնակարաններից մեկի վրա նետված հրթիռի հետևանքով մեկ մարդ զոհվեց, եւս 6-ը վնասվածքներ ստացան։ Զոհերի թվում է նաև Հասմիկ Կիրակոսյանը, նա տեղափոխվել էր հիվանդանոց վիրահատության, սակայն կյանքը փրկել չէր հաջողվել։ Հասմիկ Կիրակոսյան Բերեջի Քրիանը երկու որդի ունի, որդիներից մեկը ռմբակոծության պահին մոր հետ է եղել և վիրավորվել է, իսկ մյուս որդին Բեյրութում է։ Հայազգի զոհերից հայտնի է նաև Ծիլա Ծապաղջուրյանի և 12-ամյա Արման և 21-ամյա Միրեյ Հինդոնյաների մասին։ Վերջինիս ընտանիքի անդամները վիրավորվել են, 4-րդ հայ զոհի ինքնությունը հայտնի չէ, միայն նշվում է, որ նա կին է։ Ծանր վնասվածքներ են ստացել նաև Գառնի Կարապետյանը, Ծովիկ Գապիկյանը, ով վիրահատության է ենթարկվելու, իդեպ զովածներից Միրեյ Հինդոյանը, Սիրիայի լողի ազգային հավաքականի անդամ էր, նա 2015 թվականին Սիրիայի պատվիրակության հետ ժամանել էր Հայաստան մասնակցելու համահայկական խաղերին։ Թեթև վնասվածքներ են ստացել Բեթի Լախոյան Հինդոյանը, Մովսես Հինդոյանը, Նազար Զարմանյանը։ Այս օրերին Հալեպում տիրող իրավիճակը մտահոգում է նաև հայկական կողմին։ Ըստ արտաքին գործերի նախարարության տարածած հայտարարության, առանձնահատուկ անհանգստություն է պատճառում հատկապես Հալեպի, այդ թվում նաև հայաբնակ թաղամասերի խաղաղ բնակության դեմ զենքի խիստ դատապարտելի կիրառումը, որի հետևանքով կան մարդկային մեծաթիվ կորուստներ։ Հայկական կողմը հույս ունի, որ Սիրիական հակամարտության կարգավորման բանակցային գործընթացում ներգրաված բոլոր կողմերն առավել վճռական կլինեն ահաբեկչության դեմ միասնական պայքարում։ Հիշեցնեմ, որ ըստ UNICEF-ի միայն վերջին շաբաթվա ընթացքում Հալեպում սպանվել է 96, վիրավորվել ավելի քան 233 երեխա։ Սոնա Հակոբյան, Երկիրն Այսօր։